Հմտությունը գիտության վերածելու ճանապարհը կրթությունն է։ Սեմուել Ջոնսոնս։ Ոսկու հայտնագործումը հնագույններից է։ Նրա պատմությունը սկսվում է մեր թվարկությունից 2700 տարի առաջ։ Ազնվագույն այս մետաղը ոչ միայն գրավիչ ապրանքային տեսք ուներ, այլև հեշտությամբ մշակվում էր։ Սկզբում ոսկին օգտագործվում էր մետաղադրամներ պատրաստելու գործում, իսկ երբ մարդու երևակայությամբ ստեղծված գծերն ու ձևերը ամփոփվեցին այս մետաղի մեջ, ծնվեց ձեռարվեստի ամենագեղեցիկ մասնագիտություններից մեկը՝ ոսկերչությունը։ Հայաստանում ոսկերչության ավանդույթները սկզբնավորվել են դեռ մեր թվարկությունից առաջ առաջին հազարամյակում։ Հայազգի վարպետներն իրենց ոսկերչական արվեստի հմտությամբ գրավել են առաջնային տեղ, հռչակելով ժամանակի լավագույն ոսկերչի, ադամանդագործի ու ակնագործի անուն։ Ոսկերչության նորագույն շրջանը համարվում է 19-րդ դարը, հենց այդ ժամանակաշրջանում սկսվեց ոսկյա զարդերի մասսայական արտադրությունը։ Ոսկերչական արդյունաբերությունն օրեցօր ընդգրկեց նոր շուկաներ, տարեցտարի ավելացնելով ոսկերչական իրերի արտադրման և իրացման ծավալները։ Լինելով հնագույն մասնագիտություն, ոսկերչությունը շարունակում է պահպանել արհեստագործական նախկին հնարքները։ Սակայն ոսկերչության համաշխարհային շուկայում կատարվող փոփոխություններն ու մարտահրավերները թելադրում են կատարելագործել արտադրական կարողությունները նախ և առաջ լավ մասնագետների ապահովմամբ։ Ինքնուրույն եմ ընտրել այս մասնագիտությունը, ինձ ոչ մեկ չի միջամտել այս մասնագիտությունը ընտրելուց, զգացի, որ սիրում եմ ձեռքի գործ և ամենահարմար տարբերակը դա ոսկերչությունն էր։ Ինձ հետաքրքրում է ոսկերչությունը, որովհետև ամեն օր ինչ-որ մի նոր բան է ստեղծում, քո ձեռքի աշխատանքը վերջում տեսնում ես, գնահատում ես քո աշխատանքը։ Ինքը ունիվերսալ մի մասնագիտություն է, թե արհեստը, թե արվեստը, ամեն ինչով ոնց որ քեզ ներդնում ես սրա մեջ։ Դրանով ինձ գրավեց ոսկերչությունը։ Ուրեմն դպրոցը ավարտելուց հետո ինձ որոշեցին տան ուսումնարան, ոսկերչական ուսումնարան, հպարտությամբ էսա ձեռքս բռնել եմ իմ առաջի գործնա, իմ առաջի քարտեղադրելու և փորագրելու գործերնա, շատ մեծ հպարտությամբ ես սա պահում եմ, ուր գնում եմ միշտ հետ ստանում եմ։ Ինձ շատ մեծ ստարտա տվյալ ուսումնարանը, որ ես սովորել եմ, ես զգացի, որ արվեստը շատ հետաքրքիր բան է, նամանանդ ոսկերչությունը ու կարելի է սրանով զբաղվել։ Այս մասնագիտությունը չի ենթադրում համակարգված խմբակային աշխատանք, և հմուտ ոսկերիչը արտադրական երկար շղթայում կարևորագույն օղակն է։ Սեփական երևակայությամբ մետաղը չեկելու նրբավոճ արվեստը պահանջում է մի շարք գիտելիքներ ու կարողություններ։ Ոսկերչությունը մասնագիտություն է, որ միտված է գեղեցիկին, պահանջում է համակարգված մտածողություն, նուրբ ճաշակ, ինժեներական կարողություններ, բծախնդրություն ու համբերատարություն։ Մասնագիտությունը, որտեղ օգտագործվում են ազնիվ մետաղներ, օգտագործվում է թանկարժեք իրեր, թե քար, թե մետաղը, ու պահանջվում է թանկարժեք ժամանակ, որ թանկարժեք բաներ պատրաստես դու։ Ինչ-որ մի զարդ, որ սարքում ես և նվիրում ես ինչ-որ մեկին և նա դա կիրառում է, դրանից հաճույք ես ապրում, որ քո սարքածը կրում ենը։ Ոնց ասեմ, էսթետիկական համհաճույք ես ստանում այդ տվյալ, ասենք ինչ-որ մի ոսկերչական իր պատրաստելուց և պատճառում ես այդ էսթետիկական հաճույքը այդ տվյալ մարդուն ու համար, որ դա սարքվում է։ Ինքը անսահմանափակ է, ինքը շատ հետաքրքիր է և շատ գեղեցիկ է։ Այս մասնագիտությունը առանձնանում է շատ մի կարևոր հանգամանքով, որ սա տխուր առիթով ես չեմ տեսել, որ պատրաստվի ոսկերչական ինչ-որ մի իր կամ զարդ, միշտ պատրաստվում է ուրախության կամ շքեղության համար։ Չգիտեմ, ինձ համար ոսկերչության ցանկում գեղեցիկ բան չկա, ես նկարչություն եմ անում, քանդակ եմ անում, բայց ոսկերչությունը ինձ համար յուրահատուկ մի հատ կյանք է։ Ոսկերչի աշխատանքը ներառում է տեխնոլոգիական հետևյալ շղթան։ Ոսկերիչը ստանում է մետաղի անհրաժեշտ չափականակը, ընտրում համաձուլվածքի բաղադրիչները, օժանդակ նյութեր, գործիքներ և հարմարանքներ։ Հալեցնում է մետաղները,
կաղապարում, կշռում և գրանցում համաձուլվածքը։ Այնուհետև ստեղծում է նախապատրաստուկներ, կիրառելով ոսկերչական պրակտիկայում ընդունված մեթոդները՝ գլոցում, լարաձգում, դրոշմում, ձուլում։ Ապա նախապատրաստուկից հավաքում է շինվածքը ըստ աշխատանքային էսքիզի։ Ոսկերչական հմտություն է տարբեր մետաղների նկատմամբ անհատական մոտեցում ցուցաբերելը։ Նմուշը կարելի է համարել յուրօրինակ, երբ աշխատանքի ընթացքում ոսկերիչն առաջնորդվել է սեփական երևակայությունը համադրելով մետաղի առանձնահատկությանը։ Ոսկերչական բազմաթիվ գաղտնիքներ, այնուամենայնիվ, թաքնված են երկարամյա աշխատանքային փորձի հիմքում, և այս իմաստով անգամ ամենափորձառու վարպետը մշտապես վկա է նորանոր բացահայտումների։ Դառնալ ոսկերիչ նշանակում է հաջողությամբ ավարտել կարողությունների ձևավորմանը միտված ուսումնական գործընթացը։ Ոսկերչությունը, քանի որ շատ բարդ մասնագիտություն է, պետք է պարտադիր փոխանցվի վարպետի միջոցով իր աշակերտին։ Այդ հարաբերությունները, այդ վարպետ-աշակերտ շատ կարևոր են, այսինքն վարպետը մեծ սիրով, եթե փոխանցի այդ իր գիտելիքները, ըստում աշակերտը մեծ սիրով դրանք կընդունի։ Երկար ժամանակ ոսկերչությունը, համարվելով տնայնագործական արհեստ, սերնդե սերունդ փոխանցվել է վարպետաց դասընթացների միջոցով։ Այսօր օրակարգային է ոսկերչության ոլորտում ապահովել մասնագիտական հմտություններ ունեցող աշխատաշուկայի պահանջներին համապատասխան երիտասարդ կադրերի պատրաստման խնդիրը։ Իբրև արհեստագործական մասնագիտություն, ոսկերչի որակավորում ստանում են միջին մասնագիտական կրթություն ստանալու ճանապարով, գերազանցապես տղաների ներգրավմամբ։ Մեր շահառուները այն ուսանողներն են, մեր ապագա ուսանողներն, որոնք հիմնական դպրոցը ավարտելուց հետո որոշում են ուսումը շարունակել մի նախնական արհեստագործական կամ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում, տվյալ դեպքում քոլեջում, և կոնկրետ ընտրում են ոսկերչություն մասնագիտություն։ Դպրոց 9 հիմնական կրթություն, 9-ամյա կրթությամբ գալիս են հաստատություն, սովորում են 3 տարի և ստանում են համապատասխան որակավորումը ոսկերիչի։ Եվ սրա շրջանակներում նաև դա այդ կրթության արդյունավետ կազմակերպումը նաև կայացած սոցգործընկերության շնորհիվ է։ Ոսկերչությունը նախ որպես արվեստ, ապա նոր արհեստ Հայաստանում էլ ավելի արմատապես խորացնելու և զարգացնելու նպատակով աշխարհի հայ ոսկերիչների ասոցիացիան Երևանի համար մեկ տարածաշրջանային քոլեջի հետ մեկտեղ կազմակերպեցին դասընթացներ։ Մեր ուսանողներից լավագույնների աշխատանքը ցուցադրվեց Երևան շոու ոսկերչական ցուցահանդեսին։ Նրանցից 3-ը ստացան լավագույն տեղեր, իսկ մնացած այլ ավելի լավագույն մասնագետները անցան մեզ մոտ աշխատանքի։ Քանի որ, ինչպես գիտենք, Հայաստանում գործում է արդեն ազատ տնտեսական գոտին, ու մենք ունենք սուղ մասնագետների կարիք, մենք որոշեցինք այս տարի նորից շարունակել դասընթացները, որի նպատակն է լավ մասնագետներ ստանալ, որ հետագայում կաշխատեն մեր ֆիրմայում և բարձր կուպային հայ ոսկերիչների համբավը։ Այսօր Հայաստանյան ոսկերչության արտադրության բնագավառում գործում է մոտ 30 կազմակերպություն, ապահովելով մոտ 2000 աշխատատեղ։ Վերջին 2012 թվականի հունվար-հունիս ամիսների դրությամբ ոսկերչական արտադրության ծավալները կազմել են 5.57 միլիարդ դրամ։ Արտահանման ծավալները ևս ոսկերչության զարգացման խոսուն օրինակ են՝ տարեկան 5.1 միլիարդ դրամի շրջանառությամբ։ Ոսկերչության ոլորտն ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում, ունի լուրջ արտադրական հնարավորություններ։ 2011 թվականի դեկտեմբերին այս ոլորտն ընդգրկվեց Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հավանության արժանացած հեռանկարային ոլորտների թվում։ Դա նշանակում է առաջիկայում բարձր որակավորված ոսկերիչներ, կայուն ներդրումային դաշտ, խոսուն եկամուտներ և բարենպաստ բիզնես միջավայր։ Վերջո առաջի հերթին դա մասնագիտությունը, որով կարող է տղամարդը պահել իր ընտանիքը ու երեխաներին, ամենաառաջինը կարևորը։ Երկրորդը, ի վերջո, նաև ճանաչելիությունը, ճանաչումը և երկրի և կոնկրետ մասնագետներին։ Մենք այսօր շատերս հպարտանում ենք մեր արտասահմանում բնակվող հայրենակիցներով, անուններ ենք տալիս և այն, բայց մենք կարող ենք տեղում ունենալ այդ ամեն ինչը և ներկայանալի լինել այս տեղով, չէ՞։ Ոսկերչությունը ճանապարհ է նաև աշխարհին ներկայանալու։ Որպես ասոցացված անդամ, Գերմանիայի Լեյպցիգ քաղաքում անցկացված համաշխարհային հմտություններ 2013 մրցույթին մասնակցեց նաև Հայաստանի պատվիրակությունը, որտեղ հայ ուսանողները հանդես եկան փայլուն արդյունքներով։ Հայ ոսկերչությունը ևս մեկ անգամ փաստեց իր հին և միևնույն ժամանակ արդի գոյության մասին։
Հայաստանը առաջին անգամ մասնակցում էր այդ մրցույթին եւ Հայաստանի պատվիրակությունը, որը 3 մասնակիցություն էր ներկայացնում՝ խոհարար, դերձակ մոդելավորող, մեկը ոսկերիչն էր եւ մեր ոսկերիչ տղան երիտասարդը, որը արդեն շրջանավարտ է, ինքը ճանաչվեց Հայաստանի պատվիրակության լավագույն մասնակիցը։ Ես առաջին օրվանից սկսած հիանում եմ այդ պրոյեկտով, որ ստեղծել են։ Պրոյեկտի հիմնական նպատակը նաեւ որպեսզի բարձրացնեն նոր մասնագետներ, նոր սերունդ, որը կլինի լցված վերջին տեխնոլոգիական հմտություններով հագեցած ամեն ինչով։ Ինձ մեծ թռիչք էր դա, շատ մեծ։ Տեսա աշխարհը ինչ թռիչքներով է առաջ գնում, ուր է հասել, ինչի են ընդունակ մարդիկ արդեն։ Անսպար երևակայությունից սկիզբ առած այս արհեստը կամ արվեստը ապրում է մարդու հետ, մշտապես ամրագրելով իր հաջողությունները։ Ձգտումը գեղեցիկին հավերժ է, ինչն էլ ապահովում է այս մասնագիտության հարատևումը։ Ընտրեցիր այս մասնագիտությունը, շատ լավ է, սիրի իրան ու դու կդառնաս հաջողակ, դու կունենաս այն երազանքը, որը կարաս հասնես։